Մեկ անգամ չէ, որ Բաքուն հայտարարել է, որ դեմ է, որ Լեռնային Ղարաբաղը վերադառնա բանակցային սեղան։ Ինչպես կմեկտաբանեք այդ դիրքորոշումը, հաշվի առնելով փաստը, որ 2 օր առաջ լրացավ հրադադարի համաձայնագրի 25-ամյակը, որը ստորագրել են ինչպես Հայաստանն ու Ադրբեջանը, այնպես էլ Լեռնային Ղարաբաղը։ Но там подписывали не только Нагорный Карабах, там подписали две общины, азербайджанская и армянская. Այնտեղ ստորագրել է ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, ստորագրել են 2 համայնքը՝ Ղարաբաղի հայ եւ ադրբեջանական համայնքները։ Գլխավոր խնդիրն այն է, որ պետք է հարցալուց առաջ ծանոթանանք փաստաթղթին։ Իսկ երկրորդը ես կրկնում եմ, այնտեղ դրված էին Նիզամի Բահմանովի եւ Ղարաբաղի հայ համայնքի ներկայացուցիչ ստորագրությունները։ Ես կարծում եմ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այսօր գոյություն ունեցող ձևաչափը արդեն վաղուց է գործում եւ իրեն արդարացնում է։ Համանախագահները բավարարված են ձևաչափից, մենք գոհ ենք ձևաչափից։ Կարծում եմ, հայկական կողմն էլ վաղ թե ուշ կգա այն մտքին, որ ինքն էլ պետք է գոհ լինի այս ձևաչափից։ Мы довольны этим форматом. Ну и думаю, что армянская сторона тоже рано или поздно подойдет к тому, что надо быть довольным этим форматом. Ադրբեջանական համայնքը, ինչպես դուք եք ասում, այսօր ներկայացված է իդեմս նախագահ Ալիևի, իսկ Փաշինյանը չի կարող ներկայացնել Լեռնային Ղարաբաղը։ Совсем так сказал. Есть азербайджанская община, которая представлена. Կա ադրբեջանական համայնք, որ ցավոք արտագաղթել է բնակչության զտման հետևանքով, եւ այսօր Շուշիի նախկին երիտասարդ բնակիչ կա, որ ներկայացնում է Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքը։ Алиев, достаточно молодой, симпатичный, бывший житель Шуши, откуда был изгнан, и он является представителем азербайджанской общины Нагорного Карабаха. Ճիշտ եմ հասկանում, որ եթե Լեռնային Ղարաբաղը վերադառնա բանակցային սեղան, դուք պահանջելու եք, որ բանակցություններին մասնակցի նաև, այսպես ասած, ադրբեջանական համայնքը։ Մենք դեռ այն փուլում չենք, որ Ղարաբաղը վերադառնա բանակցային սեղան։ Մենք առայժմ բանակցությունները վարում ենք երկու պետության ղեկավարների մակարդակով եւ արտգործնախարարների մակարդակով։ Դուք չստորագրեցիք հռչակագիրը, ինչով էր դա պայմանավորված։ Декларация была. Это было заявление председателя. Դա հրճակագիր չէր, այլ Մոգերինիի հայտարարությունը, որը ստորագրելու կարիք չկար, դրան միանալու անհրաժեշտություն չկար։ Chairman statement.